Բայց մի հատ հարց էլի։ Այս կադրերի մեջ էս քանի վաղ նայում ենք, ոնց որ ձախ ձեռով ես պարում։ Հո բան չի եղել։ Մկանս փրթել եմ։ Ես շաբաթը 3 անգամ պարապում եմ։ Վարժության ժամանակ փրթեցի մկանս, ծանրություն արեցինք։ 3 ամիս է չի լավանում։ Իմ մարզի ջուր է ստեղ։ Դե մեզ մարդիկ հարցը տալիս են։ Մկանս խեն փրթես, Սմբո։ Սմբո պատասխան տուր։ Ծանր է պարապել։ Ես ծանր դրել։ Դու ես մեղավոր։ Թեթև չի։ Ինատու էր, պարոն Ծառուկյան։ Ինատու էր։ Մարդ է, դե մտածեց, այո։ Սպეցիալն ես արել, որ դեպս վնասես, այո։ Մենք այդ հաշվի կառնենք, պարոն Սմբո։ Ուրախ եմ, որ եկել ես ու շատ ժամանակ ես եկել։ Իրոք շատ ուրախ ենք։ Սուրբ Աստված քեզ պահապան։ Ծննդամարտով սկսեմ իմ ասելիքը, պարոն Ծառուկյան։ Տղա էր Գարիկ Կարապետյան։ Արեց այն, ինչ անհնարին էր։ Մոտավորապես 10 կիլոգրամ քայլ հայոց եռագույնը բարձրացավ, հայոց հիմնը հնչեց։ Հաղթանակը պարգևեց մեր ժողովրդին, այո։ Տղա էր, արեց։ Այո։ Այսօր ժողովրդի 10 կիլոգրամ քայլի ժամանակն է։ Քայլ անեն, Ապրես։ միասին Միասին, քու ցավը տան։ Եռագույնը չկորի։ Հիմա ով կարան է, պետք է նրան տանք, նրան խնդրենք, նրան հանձնենք։ Հաջողություն, զարգացում, հաղթանակ, բարեկեցիկ կյանք, ձեզ ցավը տան։ Ջերմ զրույցը շարունակվում է սեղանի շուրջ։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին YouTube-ում, Facebook-ում, Instagram-ում և Telegram-ում։